կատալոնական Բարսելոնան կարող է վաճառել ֆրանսիացի հարձակվող Անտուան Գրիզմանին։ Այս մասին գրում են իսպանական ԶԼՄ-ները։ Գրիզմանը կարող է միանալ Իտալիայի նախորդ տարվա չեմպիոն Թուրինի Յուվենտուսին։ Իտալական ակումբը մտադիր է գնել Գրիզմանին և այդ կերպ փոխարինող գտնել Կրիստիանո Ռոնալդոին։ Բարսելոնան նպատակ ունի Գրիզմանին Թուրին ուղարկել նույնիսկ վարձավճարով։ Ավելի վաղ լուրեր կային, որ Արգենտինայի ֆուտբոլի ազգային թիմի հարձակվող Սերխիո Ագուերոն կարող է միանալ Բարսելոնային։ Կատալոնական ակումբը երկու տարվա պայմանագիր է առաջարկել արգենտինացուն։ Անգլիական Տոտենհեմը կարող է գլխավորել իտալացի մասնագետ Ջենարո Գատուզոն։ Այս մասին գրում են անգլիական ԶԼՄ-ները։ Լոնդոնի Տոտենհեմի ղեկավարությունը նոր գլխավոր մարզչի պաշտոնի համար քննարկում է հենց այս մարզչի անունը։ Իտալացին այժմ մարզում է Նապոլին։ Նապոլիտական ակումբի հետ պայմանագիրն ավարտվում է ընթացիկ մրցաշրջանի վերջին։ Ֆրանսիայի ֆուտբոլի ազգային թիմի հարձակվող Կիլիան Մբապեն ցանկություն ունի կարիերան շարունակել Ռեալում անկախ ապագայում մարզչի փոփոխությունից։ Այս մասին գրում են ԶԼՄ-ները։ Մբապեն ուզում է խաղալ Ռեալում, եթե անգամ ներկայիս մարզից Զինեդին Զիդանը հեռանա գլխավոր մարզչի պաշտոնից։ Ավելի վաղ հայտնի է դարձել, որ Մադրիդի Ռեալի գլխավոր մարզից Զինեդին Զիդանը մրցաշրջանի ավարտին կհեռանա ներկայիս ակումբից։ Զիդանի որոշման պատճառը հոգեբանական և ֆիզիկական հոգնածությունն է։ Ուելսի ֆուտբոլի ազգային թիմի հարձակվող Գարեթ Բեյլը կարող է եզրափակել կարիերան 2022 թվականին։ Այժմ Բեյլը հանդես է գալիս անգլիական Տոտենհեմի կազմում։ Հաջորդիվ Ուելսի հարձակվողը կարող է վերադառնալ Մադրիդի Ռեալ, քանի որ Անգլիայում հանդես է գալիս վարձավճարով։ Բեյլը կխաղա ևս 1 մրցաշրջան և պայմանագրի ավարտի հետ կավարտի կարիերան։ Հայաստանի ծանրամարտի երիտասարդական հավաքականը մեկնել է Ուզբեկստան։ Ուզբեկստանի մայրաքաղաք Տաշկենտում մայիսի 23-ից 31-ը կանցկացվի ծանրամարտի երիտասարդների աշխարհի առաջնությունը, որտեղ Հայաստանը կներկայանա 7 մարզիկով։ Երիտասարդական հավաքականի մարզչական անձնակազմի որոշմամբ առաջնությանը կմասնակցեն Գոր Սահակյանը, Կարեն Մարկարյանը, Սուրեն Գրիգորյանը, Գարիկ Կարապետյանը, Պետրոս Պետրոսյանը, իսկ աղջիկներից մրցահարտակ դուրս կգան Մելինա Խաչատրյանը, Լիաննա Գյուրջյանը։ Հայաստանի հունահռոմյական ոճի երիտասարդական թիմի անդամները սկսում են պայքարը Եվրոպայի առաջնությունում։ Հյուսիսային Մակեդոնիայի մայրաքաղաք Սկոպիեում ընթացող առաջնությունում 55 կիլոգրամ քաշային Աշոտ Մխիթարյանը որակավորման փուլում ուժերը կչափի Բուլղար Դենիս Դիմրովի հետ։ 63 կիլոգրամ քաշային Հրաչյա Պողոսյանի հակառակորդը կլինի Ռահման Տավմուրզաևը Ռուսաստանից։ 77 կիլոգրամ քաշային Սամվել Գրիգորյանը 1/8 եզրափակչում կփորձի հաղթել Չեխ Յակուբ Բիելիշին։ 87 կիլոգրամ քաշային Գևորգ Թադևոսյանի Սակիցը Սերբ Մարիո Վուկովիչն է, իսկ 133 կիլոգրամ քաշային Դավիթ Օվասապյանը, թուրք Ֆաթի Բոսկուրտը։